Բարև ձեզ։ Բարև տղա ջան, կարելի է։ Լսի, ինչի ես արհամարհում զանգերս։ Վերցնեմ ինչ ասեմ, ինչ ես ուզում լսես։ Սեմ, ես իրականում ուզում էի ներողություն խնդրել պապիկի փոխարեն։ Դու ամբողջ կյանքումդ էլ ներողություն խնդրես, մեկ էլ քո թանկագին պապդ իմ ներմանը չի արժանանա։ Լոքանջ ջան, Աներ ջան, բարև ձեզ, ոնց եք։ Անգելինա, տուն ես գալիս թե դեռ տեղուն ես գնալու։ Չէ, պապ, տուն եմ գալիս։ Հենրի, կարո՞ղ ա դու էլ գաս։ Իսկ ինձ թվում ա դու ավելի քո հորն ես նման։ Բոլորից շատ մաման ու տատին են ինձ նմանացնում պապային, հատկապես իրա երիտասարդ տարիքում։ Այն միջելուց աչքդ Ֆաինայի վրա պահի, չի։ Դե ուղղակի ասում եմ, էլի, զգուշացնում եմ, ուշադիր է աղջիկը։ Ուղղակի Սեմի տարօրինակ վերաբերմունքը ինձ ստիպեց հրատապ էստեղ գալ ու վերջապես որոշ հարցերի պատասխաններ ստանալ։ Իսկ դու վստահ ես, որ պատրաստ ես այդ պատասխանները լսելու։ Ապա։ Ոնց ես, ինչ ես անում, արա։ Օրաքրոջս հետ եմ խոսում, պապ ջան։ Պապ։ Ալո։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։